어, 포. من هنسته ساقاتستم تو ساقیران زوشمشو کاواکن آول چم کارنگیر وردامل چنگیرن ده منک پروسته ورنگ چخون ویزگ در ویجی چی گیدهی مرار نای پروسته بو Եկել ինչ ասեմ, դու որ ես տալ իրան ծաղացում ես, պրոսը թողին սիկելան, ախ խարա 30 seconds, rings close I'm under fire Նան, պրոսը ղատղ եկել ինչ ասեմ, աղբեր, իրան ծաղացում ես, բան ես անում, աղբեր, ահն, գնաց ու սատ կան Բինգ անում բոտ տղեք, չեին կար աղբեր բանանային, գայն ինձ է այդ մաշնով վեկալ էին էթ հայնք աղբեր հանգիստ Սիրել ենք Չէ դե իմ թմակիցները ընգեր, միշտ միշտ աղբեր, դու ուզում ես շատ լավ խաղա, ուզում ես բոմժի նման խաղա աղբեր, մեկա իմ թմակիցները աղբեր պտի իրանց ու գլխու էթան, իրանց ու գլխու սատքեն, ու հիմ էլ էլի ռևայվ են ուզում, գատղեք էլի պրոստը, չենք կարա աղբեր, միասին հանգիստ էթայինք, չէ իրանք երկու տվարներով միասին ու սորի գրում ա, ստե ինձ են սվաղելու ես ա ոչ մի տիպի աղբեր չի փոխվե խաղի էքսպերիենսը արա ընգեր դուք կարակ սրեմբոյի տեղներ իրան դրես տղեն Գյորյան, հետս խաղայիր, 140 դեմիջ, չէ աղբեր, պրոստը մի հատ խելքը գլխին հելը թմագի, չգիտեմ աղբեր, չտես այս հելը որ, ընգեր, որ գոն է խաղա, գոն է ինչապ հավասար, դեն չի ես ինչ պրովեսյոնալ եմ, ես իմ ինչ եմ անք, չէ գոն է ինչապ աղբեր, խաղացով միատ թմակից դու ինձի, իրանք սաղ սկոլ, չեմ կարա անջտեմ աղբեր, սաղ սոլ դոնգն, երկու պիտ միասին են ընգնում, իրար հետ են վրվրում,